весь народ Армении. У вас сейчас трудное время, время, когда надо определиться, вспомнить, оценить то, что было у нас сотни и сотни лет совместной жизни. Մեր հայրենիքը այսօր շատ վտանգված է։ Իհարկե կարծում եմ, որ այս ամենը մեր հետ չէր պատահի, եթե մենք ունենայինք մեկ ընդհանուր նպատակ, մեկ ընդհանուր գաղափար, ամուր կանգնած լինեինք մեր քրիստոնեական և ազգային արժեքների վրա։ Во многих войнах русский и армянский воин стояли рядом плечом к плечу. Երկրում ապրողները չմտածեն, ինչ է լինելու իրենց 18 տարին, կամ 19, կամ 20 տարին չբոլորած զավակների հետ թուրքի դեմ հանդիման կանգնելու ժամանակ. Ժողովուրդ, ամեն ինչ կորած չէ, հույսը պետք չէ կորցնել. Մենք ինքներս, որպես ժողովուրդ, որպես հինավուրց ազգ, որը անցել է բազմաթիվ շատ ծանր փորձությունների միջով, մենք ի վիճակի ենք գտնել մեր ճանապարհը, անցնել այդ ճանապարհով և հաղթել այդ ճանապարհի վրա։ Ոչ ասենք նացիզմին, մարտի 19-ին, ժամը 15:00-ին, Արի Շահումյանի արձանի մոտ, երթով շարժվենք դեպի Ռուսաստանի դեսպանատան շենք և մեր աջակցությունը հայտնենք անկախության և ինքնորոշման համար պայքարողներին, լինի Արցախում, Ղրիմում թե Դոնբասում։